les volontaires en mission à Goris rejoignent ceux d'Erevan pour quelques jours. Nous profitons d'être plus nombreux pour commencer un grand chantier. Au centre Pryotun, un centre pour personnes handicapées, où nous avons commencé la rénovation du hall d'entrée en repeignant la cage d'escalier et le vestibule du centre. Ce centre est destiné à accueillir la journée des enfants et des jeunes personnes atteintes de handicap, afin de soulager les familles qui n'ont pas forcément le temps de s'en occuper. Dans ce centre, il y a chaque jour des cours généraux, mais également des cours de danse, de théâtre ou encore des activités manuelles qui sont données par des professionnels. À première vue, nous dirions que l'ancienne peinture commence à s'écailler. Quelques coups de spatule et tout part en poussière. De fines particules s'envolent dans toute la pièce. Les élèves passent d'une pièce à l'autre en se bouchant le nez et fermant les yeux pour ne pas les respirer. Plus fastidieux, il nous faut être minutieux pour ne pas laisser de traces qui se verraient une fois que nous aurons peint. Au bout d'un moment, le mouvement devient un automatisme. Enfin, le dernier coup est donné et le mur est bien lisse. Nous n'avons plus qu'à commencer à peindre. C'est la directrice et fondatrice du centre, Arpina Abrahamian, qui a demandé l'aide de SOS Chrétien d'Orient. Elle nous explique le fonctionnement de son établissement. Ես Արփինե Աբրահամյանն եմ, մասնագիտությամբ բանկավարժ եմ, նաև ունեմ բժշկական կրթություն։ Կենտրոնը որպես ծառայություն մտածել եմ ինքս, որովհետև Հայաստանում այն ժամանակ չի եղել նման ծառայություն, որովհետև Սովետ միության քանդվելուց հետո բոլոր հատուկ դպրոցները լուծարվում էին եւ մտավոր խնդիր ունեցող երեխաները մնում էին պետության տեսադաշտից դուրս։ Կենտրոնը ինքը կազմակերպությունը հասարակական հիմնադրվել է 1997 թվականին, բայց 1999 թվականին, երբ որ մեզ տվեցին այս շենքի տարածքը, մենք մտածեցինք հիմնել մտավոր խնդիրներ ունեցող երեխաների համար դպրոց, որովհետև իրենք շրջապատում կային, ծնողները դիմում էին, բայց հետո հասկացանք, որ դպրոցը իմաստ չունի, ավելի շուտ հարկավոր է սոցիալական ծառայություն ստեղծել, այսինքն մտածել իրենց պահել կենտրոնում ամբողջ օրը եւ հնարավորություն տալ ընտանիքին, որպեսզի կարողանան աշխատեն եւ հոգան։ Մենք կարող ենք, բայց մենք խնդիրներ ունենք իրենց կերակրելու հարցում, ֆինանսավորման, ջեռուցման, նման ֆինանսական խնդիրներ ունենք, որովհետեւ մենք պետությունից ստանում ենք միայն աշխատավարձ, որը շատ ցածր է մեր արած աշխատանքի դիմաց, ասենք մեր մանկավարժի աշխատավարձը գալիս է 230 եվրոյի կարգի։ Քաղաքապետարանը մեզ օգնում է ջեռուցումն ենք վճարում եւ տարածքն է տրամադրել անհատույց։ Խոսանքի համար չենք վճարում արդեն 13 տարի։ Մնացածը կան կազմակերպություններ, որ զանգում ենք, ներկայացնում ենք, խնդրում ենք, ասում ենք եկեք տեսեք ու օգնում են։ Կան կազմակերպություններ, որ արդեն 20 տարուց ավել սննդի հարցում օգնում են մեզ։ 2021 թվականին մեր կենտրոնին եկել, այն ցուցանակը դրված է, տեսեք, այդ կազմակերպությունից իրենք 9 հոգի էին, եթե չեմ սխալվում, այստեղ բարեգործական աշխատանքներ արեցին, այգին մշակեցին, այնտեղ փակեցին ցանկապատը, որ մյուս կողմից ասենք անցնում էին այգին վնասում էին։ Բարեգործական կազմակերպության կամավորները օգնում են մեզ այն հարցում, որ վերանորոգում են մեծ միջանցքը, որովհետև շատ անմխիթար վիճակ է։ Իսկ կարիքը ամբողջովին շենքը ինքը շատ անմխիթար վիճակում է, ամսի 6-ին գալիս են այդ կազմակերպությունից նորից, իրենք էլ պետք է վերանորոգեն ներքևի սանհանգույցները, լողարանը եւ ճաշանի խողովակները։ Հետևաբար մնացածը դուք տեսնում եք, ինչը կառաջարկեք, որ կարող եք վերանորոգել, մենք սիրով
պատրաստ ենք եւ հնարավորության դեպքում նաեւ աջակցել։ Avant de conclure ces quelques jours de travail, nous nous joignons à un cours de chant et de danse traditionnelle arménienne. Après l'effort, le réconfort. Nous apprenons quelques pas de danse, puis ce fut à notre tour de leur faire découvrir une chanson.